կներեք, ոչ ճիշտ հայերենի համար, ոչ ճիշտ բառի համար, առնվազն գարանտ ունեն, որ այդ մարդուց որևէ բան չի լինի, այո, եւ կանգնած է գյուղացին այսենց դեմ դիմաց ու ասում է, գիտես, ես ունեմ մանկապարտեզի հարց եւ չեմ կարողանում երեխային հեռու տանում։ Եղբայր, ասենց ինչը բերան ծռելով, ասենց մուննաթ է գալի, ձայնը բարձրացնում է, ընդ որում բոլորի հետ խոսում է դույով։ Այ չգիտեմ ինչ, դու ով ես որ քաղաքացու հետ դույով ես խոսում, ով է քեզ այդ իրավունքը տվել, ընդ որում տեսար, չէ, քանի տարիրանից մեծ, առնվազն մի 20 տարի մեծ մարդու։ Բայց տեսար ոնց էր գոռգոռում, հա։ Գոռում է, ճվում այս մարդկանց վրա, տո մեր իշխելն ասա, որ պետք է 30 տարի չունեիք բան, մանկապարտեզ էլի պիտի չունենայիք, ես 6 կիլոմետր տանում եմ, այ հարիվ, դու սրան նրան քերելով Նիվա ես առել, ասենք տաքսու հարց ես լուծել, Բլեյանի մոտ ավտոբուսով տարել, բերել ես երևի քո երեխեքին, էխ, գյուղացուն բերես քո նման, ասենք, մանիպուլյացիա անողի հետ ես համեմատում, կամ այդ մարդը ուրիշ ում պիտի ասի, եթե ոչ քեզ։ Դե արի մի աս, այդ դարմայետներ, բա այդ ում պիտի ասի այդ մարդը։